Բարձր ձեզ կինազատուի։ Բարձրացիս։ Կներեք, եթե անհարմար պահի եմ եկել, կարող եմ գնալ հետո ավելի ուշ գալ։ Չէ, համեցեք նստեք։ Իրականում ես եկել եմ Նարեկին տեսնելու։ Չէ, շնորհակալ եմ։ Իրականում ես եկել եմ, որովհետև Մակարը եւ Նատան, կարճ ասեմ, իմ ընտանիքի անդամները որոշել են այսօր քաղաքից դուրս, այսպես ասած, պիկնիկ կազմակերպել։ Ես էլ որոշեցի Սոֆիային առաջարկել Նարեկի հետ միասին մենք էլ գնանք, եթե իհարկե դուք դեմ չեք տիկին ազատի։ Իհարկե դեմ չեմ, բայց թող Սոֆիան որոշի։ Իհարկե Մակուրոթը լավ է եւ երեխայի համար, եւ Սոֆիայի համար։ Շնորհակալ եմ, Ալեքսանդր, բայց ես չեմ կարող։ Ինչի՞։ Ինչ որ խնդիր կա տանը, ես տեղյակ չեմ, որովհետև լարված մտնոլորտ կա տանը։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Սոֆիա ջան, ինչու ես մերժում Ալեքսանդր Գյորգիչի առաջարկը։ Խրլավ կլինի, որ գնաս, ամբողջ օրը 4 պատի մեջ ես։ Գնացեք Մակրոջ շնչեք։ Մամ, քանի դեռ Նարեն չի զանգել։ Սոֆիա ջան, Նարեն որ զանգի, դրսում էլ կպատասխանես։ Նարեի հետ ամեն ինչ կարքին է։ Հա, հուսամ։ Ասա, ոնց որ բան ես ուզում ասես, բայց ռիսկ չես անում։ Ինչի՞։ Կարող ա ինչ անես։ Եթե ինչ-որ բան անելու լինեի, կանեի։ Ու Սևանում կանեի, երբ որ իմ աչքի առաջ բացահայտ անհանգստանում էր Դանիելի համար։ Ես երբեք չեմ թաքցրել, որ Դանիելին… Չշարունակես։ Ոչ ուզում եմ քո ոչ էլ Դանիելի մասին լսեմ։ Իմ համբերությունն էլ սահման ունի ու ուզում եմ չչարաշահես այդ։ Դե ոնց ես բացահայտ ցույց տալիս, որ սիրում ես Դանիելին։ Բայց դու իմ հետ գործ չունես։ Քո անունից խոսա։ Ինչի ենք մեր տուն գնում։ Ես մի ժամը տանջվում էր, որ այդ հարցն էր, չէ՞։ Գորկ ասես, ինչի ենք գնում մեր տուն։ Երեխուս վերցնելու։ Բայց որտեղ ես ընդդղել իմ երեխան։ Իմ երեսանքների ընտանիքը, որտեղ բոլորը հաշտ ու համերաշխ են։ Ես, կինս, երեխաներս, չնաձոր, տարբեր կանանցից են երեխաներս։ Կարևորը բոլորը քոնն են։ Բազմազավակ հայր եմ։ Ճիշտ է, ես քո բոլոր երեխաների մայրը չեմ, բայց իմ հարազատ երեխեքին նման սիրում եմ։ Գիտեմ։ Գիտեմ, ու շնորհակալ եմ։ Միայն դու կարող ես տալ սերն ու հոգատարությունը։ Գիտեմ նաև, որ Միքայելը շատ հաճախ ճիշտ չի պահում իրեն։ Բայց դու ըմբռնում ես մտածի, ինչպես որ անում ես։ Այո, ջահելա, ամեն ինչ էլ կլինի։ Ես այդ ամենը շատ լավ հասկանում եմ։ Ինչա կարծում ես, որ իմ հարազատ տղան լիներ, այդ խնդիրներ չէի ունենալու։ Ընտանիքը ամեն տեսակ խոսակցություն էլ լինում է։ Ես միայն շնորհակալ եմ, որ դու հասկանալով ու վերլուծելով ես մտնում յուրաքանչյուր իրավիճակի։ Ես սուղակի սիրում եմ ընտանիքս։ Իսկ ընտանիքը սիրում է քեզ։ Սուսան, դաղալություն ես անում։ Դու ի՞նչ կարաս անես, մենք դուրակ ենք խաղում։ Դուրակը առանց դաղալության չի կարա լինի։ Այ փոքրիկ խորամանկ փաստորեն ինձ խաբում ես, հա՞։ Այո։ Կներեք, երևի սխալ եմ զանգել։ Չէ, չեք սխալվել։ Եթե ընկերոջս Միկային եք ուզում, ասեմ, որ ինքը զբաղված է, երբ ազատվի ձեզ կզանգի։ Ինչի՞ համար զանգեցի։
Իմ վրա ով ուշադրություն կդարձնի այս սալյակի մեջ։ Աստված ջան, ինչի պիտի ես լույս աշխարհ գայի, եթե պիտի սենց ապրեի։ Ուրեմն քո Անուշիկի հարաբերությունները այնքան լավ են, որ ինքը կարա քեզ զանգի երբ ուզում է։ Ես քեզանից չէի սպասում։ Ինչի՞։ Ինչ որ բան կա զարմանալու, հա, որ ես ուզում եմ իմ տղայի կողքին լինեմ, տեսնեմ իր մեծանալը։ Կամ ո՞նց է քեզ թվում, ես պետք է հրաժարվեի իմ երեխայից։ Իհարկե ոչ։ Վայ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Սուր։ Ես երբ եք եկել։ Դե ի՞նչ եք կանգնել, ներս անցեք։ Չէ, մենք ճիշտ ասած եկել ենք Նարեկի հետևից։ Շարունակելու ես լռել։ Ինչ ես ուզում լսես։ Ես ուզում եմ իմանամ, դու այդ աղջիկ ինչ հարաբերությունների մեջ եք։ Դու վատ ես, որ ասեմ սիրային կհավատաս։ Իսկ ինչի պիտի չհավատամ, դու սիրուն հայտնի տղա ես, ինչի չի կարա տենց բան լինի։ Անուշիկը հիվանդ երեխա է, ունի սիրո ու հոգատարության կարիք։ Իսկապես սեր ու հոգատարություն, կարող է ամուսնանաս իրան սեր ու հոգատարություն սերմանես։ Լսի, դու գժվել ես։ Երբ որ հարց ես տալի, պատասխանը լսի, ոչ թե քեզ-քեզ ենթադրություններ արա ու կռիվ սարքի։ Միկա, ես գիշ չեմ, որ անիմաստ կռիվ անեմ։ Ես զգում եմ, որ դու ինձանից ինչ-որ մի բան թաքցնում ես։ Ինչ-որ շատ ընվիճում։ Ոչինչ, երիտասարդ են։ Մի օր կվիճեն, մի օր էլ կհաշտվեն։ Քանի դեռ երիտասարդ են, դեռ շատ կվիճեն ու կհաշտվեն։ Մինչև որ կնմանվեն իրարության, զգա կյանքը ոնց անցա։ Իրոք որ կյանքը շատ արագ անցնում է։ Միկա, ես ամեն ինչ կներեմ, բայց դավաճանությունը երբեք չեմ ների։ Ես էլ ամեն ինչ կընդունեմ, բայց այն, որ փորձում ես կյանքս կառավարես, երբեք չեմ ընդունի, նույնիսկ եթե կինս լինես։ Ընդհանրապես անիմաստ կռիվ անելու տեղը գնա Նատայի հետ սեղան գցի։ Շատ անհանգիստ եմ, մի բան եղած չէ լինի, իրեն վնաստված չէ լինի։ Դանիելը երեխա չի, ինչ պիտի անի իրեն, մնում միայն գտնենք։ Խնդրում եմ, որ գտնենք անպայման հետը խոսի, շատ խիստ հետը խոսի, ասա որ կյանքը շարունակվում է, տենց չի կարելի։ Լոլա, դու հիմա անհասկանալի հիստերիայի մեջ ես, կխոսեմ հետը, անպայման կխոսեմ, միայն թե հիմա գտնենք։ Գոնե զգուշացնեք, որ գալու եք։ Դեմում։ Մենք գներեք, բայց մենք գնանք, նարեն ստի մեքենան։ Գոր սխալ ես վարվում։ Չեմ հասկանում, իմ երեխային իմ տուն տանելով սխալ եմ վարվում։ Նարե, պետք չի։ Գոր, իրականում Սոֆյան իր երեխու պես Նարեկին մեծացրել է, մենք Նարեկին մեր երեխու պես ենք վերաբերվել։ Ճիշտ է, իմ երեխային համ ես եմ մեծացնում, համ դուք, ոնց որ պայմանավորվել էինք։ Ու բժիշկ, երևի ես ձեր նման մեծ սիրտ չունեմ, բայց իմ երեխան պետք է իմ ձեռքի տակ մեծանա։ Նարե, մենք գնում ենք, նստի մեքենան։ Գնա Նարե, գնա ամուսնուտու հետ, գնա։ Գնա Նարե, մի անանք ստացի, ես Սոֆիայի կողքին կլինեմ։
Ես չէի պատկերացնում, որ դու կամուսնանաս մենակ սրա համար, բայց դու կսովորես ապրել իմ պայմաններով, իսկ մինչև դու կսովորես, ես քեզ նման քայլերով կսովորացնեմ սիրելու հարգել ինձ։ Գնա, գնա Նարես ու Նարեկիս կողքը հեղի, դե գնա։ Հաջողություն։ Հաջողություն։ Շատ համեղախ որովաց է, բայց որ լունան չդիմացավ ու կնեց, մի տեսակ կուլ չի գնում։ Ոնց որ միսեր ուտելու։ Ում տղեն եմ պապջան, որ համով չսարքեի։ Ես դու պաստորեն զանգին պատասխանել ես։ Միկա, դու իմ հետ շփվում ես, բայց ուրիշի հետ հարաբերություններ ես ունենում։ Մելանի, ես քեզ շատ պարզ բացատրեցի մեր մեջ ինչ հարաբերություններ ա։ Լավ, երեխեք, ամոթ ա, վերջ տվեք, հանգստանալու ենք, չէ՞ եկել։ Հացկեր։ Կարծում եմ այստեղ հարաբերություններ պարզելու ժամանակը չի։ Ինձ կներեք, բայց ես պիտի գնամ։ Ինչ ես նստել։ Վերկաց գնա ետևից։ Սպասի։ Թող։ Ու չգաս հետևիցս էլ։ Ստեղից ո՞նց ես գնալու։ Ո՞նց ուզում եմ, տենց էլ կգնամ, դու գնա։ Օքեյ, գնա։ Ամեն ինչ փչացնելու համար մի հատ է։ Դու տղամարդ ես։ Ու աղջիկներին պետք է զիջել։ Որ զիջեմ, կնստի գլխիս։ Եթե ուզում եք միասին երկար ճանապարհ գնաք, պիտի իմ բռնումով մոտենաս ու մեկ-մեկ զիջես տղես։ Հա, էլի զիջեմ, բայց իմանամ ինչի համար։ Վերջացրու, Մելանին քեզ շատ է սիրում։ Ինքը բարի աղջիկ է, այսօր նեղացել է, վաղը զանգես, էլի գալու է հետդ հանդիպման։ Գիտեմ, բայց ժամանակ առ ժամանակ պետք է ցույց տալ, որ լեզուն չի երկարի։ Լավ, վարակ գերեք, վերկենանք, արդեն ցուրտ է, երեխեքը կմրցեն, դու էլ կմրցես։ Դե արագ սնվեք, որ շարժվենք, ուջուրն էլ արդեն իմ բոստանում, տանում։ Արդեն շատ եմ անհանգստանում արամ։ Անհանգստանալու կարգ չկա Լոլա, մեծ տղայա Դանիելը, ինքն իրա գլխի տերը։ Չէ, ես հետ դեպքը չի արամ, ես Դանիելին լավ գիտեմ, Դանիելը ծայրահեղության հասնող սիրով ա սիրում, նա ծայրահեղության հասնող սիրով սիրում ա իր հայրենիքը Նարեին, Դանիելը սիրել գիտի, անմնացորդ սիրել։ Ապրել սիրո համար, առարել սիրո համար։ Չեմ կարծում, որ Դանիելը այնքան թույլ տղամարդ է, որ գնա մեռնի հանուն սիրո։ Իսկ մենք չենք կարող մեռնել հանուն սիրո։ Հազար անգամ։ Մեռնել, հետո առարել։ Վերածնվել։ Վերածնվել հանուն սիրո։
Լավ չեք զգում ձեզ։ Ինչոր։ Ծարավ եմ, ջուր։ Ես էստեղ շատ մոտ եմ ապրում։ Եկեք գնանք իմ տուն, ես ձեզ կօգնեմ։ Համ էլ կսառեք հիմա Սևանի համար ցուրտ ժամանակները։ Չէ, շնորհակալ եմ։ Եկեք օգնեմ, հետո նոր շնորհակալություն կհայտնեք։ Եկեք վեր կացեք։ Նարենը գորն էին եկել։ Ներս չմտան։ Չէ։ Գորը եկել էր երեխային տանելու։ Իր իրավունքն է, մամ։ Այդ ինչ շտապողականություն էր, չգիտեր, որ երեխան ապահով ձեռքերում է, գնացքից ուշանում էր։ Մամ, գորի ձեռքի տակ ես Նարե ու Նարեկ ունեմ, երկուսի կյանքն էլ գիտես ինչ թանկ է ինձ համար։ Եվ ոչ միայն ինձ, ու ինչ կարող եմ ես անել, ես կարող եմ միայն լռել ու ինչով կարող եմ իրենց կողքին լինել։ Մեզ համար իհարկե անսպասելի էր այն փաստը, որ գորն է Նարեկի հայրը, բայց դա չի նշանակում, որ մեր սերը պիտի պակասի Նարեկի հանդեպ։ Ուղղակի մենք պետք է ընտելանանք նոր իրականությանը, որ Նարեկը պիտի իր հոր հետ էլ ապրի։ Ես ուրախ եմ, որ Նարես Նարեկի կողքին է, հանգիստ եմ ու ուրախ։ Էյ, Գյուրգի ջանը, գոնե դու լինեիր երեխայի հայրը, քարե իմ հարսը քարե որ դիմանում է։ Եթե մի օր ինձ ասեին, մամ, եթե մի օր հարցնեին, կապրեիր առանց Նարեկ, կասեի չէ, բայց հիմա ապրում է, չնայած սա ապրել չի, սա գոյատևել է։ Ջանիդ մերն է։ Լավ տատիկին տեսնեինք։ Դանիելի մասին քո հետաքրքրվել ինձ հունից հանում է։ Ես ինձ կործրեցի։ Ես քեզ հետ ազնիվ եմ եղել։ Ուրեմն հիմա էլ ազնիվ եղի։ Ու մոռացի Դանիելի մասին, ու նրա մասին առհասարակ հետաքրքրվելուց։ Այնքան հեշտ ես խոսում։ Դու միանգամից մտար իմ կյանք ու պայմաններ ես դնում, առանց իմ կարծիքը հարցնելու, ախր ինձ ժամանակա պետք չէ ամեն ինչի համար։ Դու ունես այդ ժամանակը։ Ես քեզ դրա մասին ասել եմ, բայց ես երբեք թույլ չեմ տա, որ որևէ մեկը իմ գլխին կոտոշներ դնի։ Գոր, դու ուղղակի ինձ լավ չես ճանաչում։ Ես արժեքներ ունեմ, որոնք երբեք չեմ ոտնահարի։ Այո, ես ինձ կզոհաբերեմ, բայց ես երբեք թույլ չեմ տա, որ ինձ դավաճան կնոջ պիտակ կպցնեն։ Դրա մասին ինձ ասել պետք չի, ես շատ լավ գիտեմ։ Ամեն դեպքում պետք չէր մորս հետ այդպես վարվել։ Ամեն բան փոխադարձա։ Ուղղակի քայլերդ վերլուծի, իմ կյանքում, իմ տան մեջ, ու դու ամեն ինչ կունենաս։ Ջան, ես հաուկուստը պահարան մեջ արդեն 1000 տարիա դրված է։ Մամ ջան, կարևորը մաքուր են ու չոր։
Շնորհակալ եմ ամեն ինչի համար, հագուստի հյուրասիրության համար։ Բայց տղա ջան, ինչ ես ասում, մեր տանյուրը մեր գլխի վրա տեղ ունի։ Երանի այն ժամանակները մեր տան դուռը ընդհանրապես չէր փակվում, մշտական հյուրեր էին կունենում, գալիս էին այստեղ հանգստանում էին, ուտում, խմում, այնքան ջերմ ու մաքուր էր ամեն ինչ։ Դե այն ժամանակները ուրիշ էին, մարդիկ բարի էին։ Մարդիկ նույնն են մնացել, ժամանակներն են փոխվել։ Դե կեր տղա ջան, մի բան կեր։ Չէ, չէ մայրիկ, շնորհակալ եմ։ Անընդհատ շնորհակալություն հայտնելու կարիք չկա։ Ես ուղղակի շատ եմ վախենում, որ դուք մրսել եք ու կհիվանդանաք։ Այ հաստատ այդքան նեղություն ես ձեզ չեմ տա։ Շորերս կչորանով ես կգնամ։ Անուշիկ, ի՞նչ ա եղել։ Անուշիկ, խոսա, Էրիկը ուր ա, ինչի ես ես վիճակում։ Գնացել է խանութ։ Բայց դեպքում ինչի էիր հայտնվել հատակին։ Փորձեցի կանգնեմ, ընկա։ Անուշիկ, արև, սիրուն ես, ես քեզ խոստացել եմ, չէ՞, որ դու կքայլես։ Խնդրում եմ, էլ սենց բաներ մի արա, քեզ կվնասես։ Արի հիմա ես քեզ գրկեմ տանեմ սենյակ, դու սիրուն քո համար պատրաստվի, հետո կգնք ստեղ, լավ։ Ամենասում էր տանը մարդ չկա, հարսիկ չկա, հիմա համ հարսիկ կա, համ պապերիկ։ Հիմա սա խմիր, ու դու իմացիր, որ միայնակ չես, ես կամ քո կողքին, ես քո ընկերուհին եմ, ու դեռ մենք շատ լավ ժամանակ ունենք անցկացնելու միասին, չէ՞։ Ինչքան ուզում եմ լավ բանի մասին մտածել, չի ստացվում։ Ես միշտ Դանիելի համար հանգիստ եմ եղել, միշտ, նույնիսկ անտարբեր։ Դանիելը երբեք խնդիրներ չի ստեղծել, Դանիելը միշտ հասուն է եղել, ադեկվատ։ Աստված իմ ով կմտածեր, որ Դանիելը երբևէ խնդիրների մեջ կհայտնվի կամ մեզ խնդիրների մեջ կգցի։ Դու հիմա ուղղակի չափազանց ես։ Չէ, հավատա չէ։ Այ ավելը միշտ խնդիրներ ստեղծել է, իսկ Դանիելը ոչ։ Աստված իմ մտքովս ինչ ասել չի անցնում։ Լոլա, եթե Դանիելին վատ բան պատահած լիներ, մենք հիմա կիմանայինք դրա մասին։ Վատ լուրը շուտ է տեղացնում։ Աստված մի արասե, բոլորը վատ տեսակ լուրերից հեռու։ Կարելի ա։ Հա, ներս արի։ Բայց ինչի։ Եկել եմ ասեմ, կներես։ Ինչի համար։ Դե զանգել էիր, չէի պատասխանը, հետո փորձեցի հետ զանգել, բայց չպատասխանեցիր, մտածեցի նեղացել ես։ Չէ, ինչի պիտի նեղանամ։ Դե որ զանգերից չպատասխանեցի։ Ընկերուհիդ պատասխանեց։ Հա, Մելանին ինձ շատ հարազատ մարդ է ու ես ձեզ անպայման կծանոթացնեմ ու վստահ եմ, որ դուք մոտ ընկերներ կդառնաք։ Մելանին շատ սիրուն անուն է, երևի ինքն էլ իր անվան նման սիրուն է։ Ոնց որ դու քո անվան նման Անուշիկ ես։ Ես քեզ խոստանում եմ, մենք դեռ լիքը տեղեր ունենք գնալու Հայաստանը միասին բացահայտելու։ Մենակ թե դու ասա երբ ես ուզում ու որտեղ ու մենք միասին կգնանք։ Ինձ հետ հեշտ չի, ես մյուսների նման լիարժեք չեմ, միշտ խանգարում կամ անհարմարություններ եմ ստեղծում։ Էլ երբեք նման բան չասես, դու լիարժեք մարդ ես ու ֆիզիկական թերությունը այդ թերություն չի, ավել լավ է մարդ ֆիզիկական թերություն ունենա, քան հոգեպես նվաստ լինի։ Դու այդպես ես կարծում։ Միանշանակ ես այդպես եմ կարծում, դու ամենալավն ես ու ուժեղ ես։
տեսնես որտեղ ես, ինչ ա եղել, թե մի բան լինի, ես ինձ չեմ ների։ Դե Սոֆիա ջան, անընդհատ քեզ տանջում ես, թողա, դրանք թողարի գնանք դուրս բակում նստենք, այնպես լավ եղանակ է, լավ մաքուրոտ է, գնացինք։ Չէ, մամ, սիրտ չունեմ, վախենում եմ։ Հիմա ինչից ես վախենում, Սոֆիա։ Նարեիս համար վախենում եմ, որ այդ գորը իմ երեխուն օրը արև չի տա։ Չէ, Սոֆիա, ես այդ վախը չունեմ, գորը հարգանքով տղա է, այնպես պինդ, այնպես սխալ քայլեր չի անի, թե ընտանիք է նոր-նոր են ձևավորվում, նոր-նոր է սկիզբ է, այդպես բաներ իր կլինեն, բայց մի վախեցիր։ Բասերը, մա, առանց սիրո ոնց կլինի, Նարես կտանջվի, գորն էլ միամի տղա չի, հասկանում է չէ, որ սեր չկա։ Նարես իրեն զոհաբերեց, բայց այդ զոհաբերությունը չարդարացավ, մա։ Դե որ ասեմ, կասես, որ չէր սիրում, ինչու էր այդպես գնում, վրաս ամուսնանում, ինչու։ Չգիտեմ, չէր սիրում։ Այո, գորը միամիտ տղա չի, իհարկե միամիտ չի, նա ամեն ինչ կանի, որ Նարեն իրեն և գնահատի, և սիրի, և հարգի։ Վեր գնանք։ Ուրում ուշադիր լսի ես կեզ ինչ եմ ասում, հերու ես վանում Անուշիկից, ու եթե հանկարծ իմացել եմ դու իրան նեղացրել ես, վիզըդ կխատրեմ արա, հասկացար, ու վաչ դու ինչ գործ ունես տեղ։ Ես ամեն ինչ անում եմ, ես երեխեն չնեղվի, բայց դու ոնց որ միշտ ամենից սխալ ես, հասկանում ու ձեռն հետ է քաշի, արա։ Լավ չեք զգում ձեզ։ Չէ, չէ, նորմալ է, ուղղակի մի բա գլխոս պտտվեց, բայց նորմալ է, հիմա կանցնի։ Արի, արի տղա ջան, նստի։ Նստի։ Ես ինչ վիճակ ես, բալա ջան դու։ Ջերմում եք, հաստատ մրսել եք, ասում էի, չէ։ Չէ, չէ, չեմ կարծում, ուղղակի երևի ցրտից հետո մի քիչ տաքեմ ու վերջ։ Տղա ջան, Հասմիկը, որ ասում, որ եմ այդպես է, ինքը մեր գյուղի բժշկուհին ա։ Գնա պարկի, Հասմիկը քեզ կբուժի, շուտ ոտքի կկանգնես։ Ճիշտ ասում, մաման, եկեք գնացեք պարկեք։ Չեմ ուզում նեղություն տալ։ Ինչ նեղություն, տղա ջան, վեր կաց գնա, հո ես վիճակին քեզ տնից դուր չեն կանես ցրտոտ սևանում։ Պարկեք ես դեղ կտամ։ Վեր կաց, գնա պարկի։ Հասնիկ ջան, գնա դեղ վեր, ես աթրի կդնեմ։ Ինձ հետ լինես, թե առանց ինձ, միևնույնը կմեծանաս, իմ օրնությամբ, Աստծո կամոք, դու ես կյանքում շատ բան կհասկանաս, ինչպես քայլել կյանքի ճամփով, ինչպես նայել կյանքին դաժան, դու ամեն բան շուտ կմբռնես, որն է անգին, որն է էժան։ Ես ստահեմ, որ դու քո հայրենիքին արժանի զինվոր կմեծանաս, հասարակության արժանի մարդ կձևավորվես, ու կլինես ամենաուժեղ տղա, իսկ ես քեզ վերևից կհասկեմ, երազի, երկիր, հայրենի, հոգսերաչա, հույսըդ մեծ, հարցվաբույր, երկիր,
Ուղակի։ Պետք է խոստանաք, որ ում էլ զանգեք, չեք ասի, որ գան ձեր հետևից, որովհետև ես չեմ ուզում, որ դուք այս վիճակում գնաք, գոնե այսօր պետք է մնաք։ Ոնց ասես, բժշկուհի ջան։ Ալո, տիկին լոլա, բարև ձեզ։ Տիկին լոլա, ես ուզում էի մանայի Դանիելը ոնց է, ինչ վիճակում է։ Լավ, շնորհակալ եմ։ Եթե դու մի անգամ էլ զանգել ես ու Դանիելով ես հետաքրքրվել, քո համար շատ վատ կլինի նարը։ Դու լավ գիտես, որ այդ ամեն ինչ անհնարին է, որովհետև ես կհետաքրքրվեմ Դանիելով։ Լուրջ։ Ու դու հիմա սենց աչքերիս մեջ նայելով ասում ես, որ պիտի հետաքրքրվես Դանիելով։ Հա, լուրջ։ Ուրեմն հենց հիմա շատ արագ գնում ես այս տնից։ Կարող ես գիտես քո սեփականությունն է, որ ոնց ուզես հրամայես ու քո հրամանները կատարեմ, ես քո սեփական տիկնիկը չեմ։